Մի ամբողջ կյանք վարձով ապրել, սա նորմալ չի։ Տուն ունենալը Հայաստանում դառել է շքեղություն։ Ինչու են տների գները այսքան թանկ ու ինչպես ենք մենք անելու, որ նրանք էժանանան։ Բնակարանների գները Հայաստանում, համաձայնենք, որ չհիմնավորված թանկ են, ինչի պատճառով էլ երիտասարդ ընտանիքները ստիպված են ամբողջ կյանք վարձով ապրել կամ էլ ծնողների հետ նույն հարկի տակ։ Իսկ շատերը վճարել կործանարար վարկերը կամ էլ ուրիշ ելք չունենալով արտագաղթել երկրից։ Բայց մենք գալիս ենք սա էլ փոխելու։ Ուժեղ Հայաստանում մենք կառուցելու ենք 20,000 նոր բնակարան։ Պետությունը դառնալու է շինարարի գործընկերը, որ ժողովրդի բեռը թեթևանա։ Ինչպես։ Շատ պարզ։ Պետությունը շինարարին անվճար տրամադրելու է հողը ու անցկացնելու է բոլոր ենթակառուցվածքները՝ գազը, ջուրը, լույսը, կոյուղին ու նաև ճանապարհը։ Կառուցապատողը միայն շենքն է կառուցելու։ Ու այս ամեն ինչը կտրուկ իջեցնելու է բնակարանների գները։ Այո, մենք բնակարանների գները դարձնելու ենք հասանելի բոլորի համար ու թույլ չենք տալու, որ գները արհեստական աճեն։ Միացի մեզ։ Միացի, որ կառուցենք այնպիսի Հայաստան, որտեղ յուրաքանչյուր երիտասարդ կունենա իր բնակարանը։ Ուժեղ առաջնորդը լավ գիտի՝ ինչպես կառուցել ու ինչպես պաշտպանել քո ընտանիքի շահը։ Միասին մենք ունենալու ենք ուժեղ Հայաստան։